Ունեմ 9 երեխա, 4 երեխա։ Մեր դպրոցում են հաճախում 9-րդ, 6-րդ, 4-րդ եւ 2-րդ։ 7 աշակերտ են, որից 4-ը իմս են։ Գյուղում չունեն երեխաները ապագա, առհասարակ ոչ մի երեխա։ Աղջիկս սովորում է Երևանի Ժողինստիտուտի սերվիս բաժինը։ Մյուս աղջիկս ամուսնացած Ախլաթյանի գյուղում, հեսա շուտով թոռնիկ կունենամ, տղաս նշանված է, պատրաստվում ենք ամուսնացնենք։ Էն մի աղջիկս էլ գյուղինստիտուտի հաշվապահական բաժինն է սովորում առաջի կուրս։ Իմ 6 երեխեն էս գյուղում են ծնվել, էս գյուղում են մեծացել, ուսումն էլ են առել էս գյուղում, ամուսնացել էլ են էս գյուղից, նշանվել էլ են էս գյուղից, էլ ոնց ասեմ, բանակ էլ են գնացել, եկել են էս գյուղից, իսկ էն փոքրերս, երեք փոքրերս ծնվել են Արցախում, Քաշաթաղի շրջանի Երիցվանք համայնքում։ Հիմա էլ ամուսինս մահացել արդեն 8 ամիս է, չարորակ ռակ ա ունեցել, ուռուցք ա ունեցել։ Իմ 9 երեխայի հետ ապրում եմ ստեղ։ Իմ երեխեքը շատ խելոք, կազմակերպված, կեսը կարող է թափետ բերի, էն տղես ամեն ինչ անում ա, ամեն ինչ։ Փետ ա բերում, օգնում ա, ջուր ա բերում, ամեն ինչ։ Ես հեսա մի շաբաթ ա հիվանդ պառկած եմ, մեջքս բռնված ա, սաղ ինքն ա անում, մինչև իրա էն մի քույրիկը գալիս ա Սիսիանից, դասից հետո տղաս բերում ա տուն։ Դե դժվարությունները այդ բոլոր ընտանիքներում էլ լինում ա, սուտ կլինի, որ ասեմ չեմ նեղվում, բայց դե էլի գոհ եմ, շնորհակալ եմ իմ երեխեքի համար, որ Աստված հենց իրանց ա ինձ տվել։ Ես իմ երեխեքով շատ հպարտ եմ։ Հասկացող են, օգնող են, հասնող են, չեն նեղում բացարձակ։ Շատ խելացի երեխեք են, սովորող են ամենակարևորը, լավ մարդ են։ Մենք մեզանով աշխատում ենք, չարչարվում ենք, հողամաս եմ մշակում, իմ բանջարեղենս իմ հողամասից եմ հավաքում, իմ այգու խնձորն եմ հավաքում։ Քյոջս յոլա եմ տանում, տատիկներիս ասած։ 2010 թվականին գնացել եմ Արցախ, 20 թվի հոկտեմբերի 6-ից պատերազմի պատճառով եկել ենք Հայաստան, բնակվել ենք այս գյուղում, քանի որ իմ հայրիկս, իմ մայրիկս, եղբայրս այս գյուղում են եղել, հետո արդեն ես այս գյուղում ապրել էի, գիտեի այս գյուղի նիստուկացը, արդեն ինձ համար հեշտ էր այս գյուղում ապրելը, ես արդեն ճանաչում էի այս գյուղի բնակիչներին, ոչինչ չէր փոխվել, նույնն էին ու չեմ փոշմանում, որ եկել եմ այս գյուղ։ Ոչ մեկին ոչ վնաս եմ տամ, ոչ ինձ են նեղություն տամ։ Մենք մեզ համար ապրում ենք, ունեմ շատ լավ հարևաններ, որ անկախ նրանից, եթե փուշ կմտնի մատիս, ինձ կհասնեն, իրանց լինի, ես առաջինը կհասնեմ։ Հանգիստ, խախանդ գյուղ ա, բայց պրոբլեմատիկ ա, չունենք ջուր, ամենակարևորը, չունենք տրանսպորտ, չունենք բուժկետ, եթե Աստված ոչ անի իրիկունը ահել, ջահել, վատանա, մենք չենք կարա փրկենք, պետք ա մեռնի այս գյուղում, որովհետև չունենք բուժկետ, չունենք դեղորայք, չունենք համապատասխան միջոցներ, որ օգնեն։ Հա, էդ քեզ ունենք քույր, շատ լավ մարդ, որը որ երբ որ զանգում ենք, աջակցում ա, օգնում ա, բայց դա շատ քիչ ա մեր համայնքի համար։ Պետք ա ունենանք բուժկետ, որ հասնի, գոնե առաջի օգնությունը ցուցաբերի այն 5 օրը, մինչև քույրի ժամանման օրը գա։ Հոսանքը գիշերային չի վառում, հեսա 10 օրից ավել ա, և ամիսներ ա լինում, որ ամիսներով չի վառում, էդ էլ չգիտենք խնդիրը որն ա։ Ստեղ եղել ա շատ բնակչություն, շատ երեխաներ։ Հիմնականում բնակչության գնալու, այս գյուղը լքելու խնդիրը եղել ա բուժկետը, ջուրը, մեկ էլ տրանսպորտը։ Միշտ չի եղել, տակուց այդ պրոբլեմը եղել է այս գյուղում, կա այս գյուղում ու շարունակվում է։ Մենք հույս էլ չունենք, որ երբևիցե գոնե խմելու ջրի հարցը կլուծվի։ Ես հիմա կտանեմ ձեզ մեր կուխնին, որ տենաք կարող է փախնեք, որովհետև ջուր չկա, մի շաբաթից ավել ա խմելու ջուր չկա, որ իմ լվացքի մեքենան աշխատի։ Մենք այն գետի ջրից ենք օգտվում։ Խմում եք։ Հա, գետի ջրից, հիմա եթե ջուր չունեն, գետից։ Բերում եք խմում։ Այո, Սիսիանի համայնքապետարանն էլ ա տեղյակ, Սյունիքի մարզպետն էլ ա տեղյակ, մեր համայնքի ղեկավարն էլ ա տեղյակ, ջուր չկա, ով չի իմանում։ Զուգարանի կանալիզացիայի ջրերը, ոչխարները ջրի մեջով նետում են, խմում են, կովերը, կեղտաջուր ա այդ մավիրը, ասկի սրանով ջր չես լվանում, բայց մենք սաղ ձմեռ էս ջրից խմում ենք, սաղ ձմեռ, իմ 8 երեխեն առկա էս ջրից խմում ա, ու մի համայնքի բնակիչ չի կարասի, էդ երեխեն էս ջրից չի խմում, ես աման չեմ լվանում, ես շոր չեմ լվանում էս ջրով։ Ջրից թունավորվել էին դպրոցում։ Մեր դպրոցի տնօրենն էլ ա տեղյակ, հիվանդանոցն էլ ա Սիսիանի տեղյակ, մարզպետը անձամբ ինքն էլ ա լսել, որ ասել եմ, ամենաշատ երեխեքը իմս են, բայց այդ ջուրը խմել էին, դպրոցում վատացել էին։ Հիվանդանոց եք տարել։ Չեմ տարել, չէ։ Փող ունեի, որ էթայի Սիսիան։ Իր ամուսնուն պիտի 5000 դրամ տային, որ տաքսու տակ ինձ տանեն, բերեն։ Ես էլ չունեի, որտեղ ոչ նպաստ էի ստանում, ոչ տոշակ։ Նոր նոր եմ ստանում, չէ, թե նպաստն էլ կտրվել է, թոշակն եմ մենակ ստանում, ամուսինս, որ չկա, երեխեքը թոշակ են ստանում, ամիսը 36000 դրամ։ Մեր դժգոհությունը ջուրն ա, բուժկետը լինի, որ առաջնահերթ ամեն ինչով ապահով լինի։ Էն երեխին եթե հիմա դպրոցում ընկի, ոտքը ճղի, ջարդի, չկա էն օգնությունը, որ պետք ա ցուցաբերեն, հասցնեն Սիսիան հիվանդանոց։ Որ այդ խնդիրները լուծվի, ինձ թվում ա, թե գյուղը էլի որպես գյուղ կմնա, բայց եթե սենց շարունակվի, այս գյուղում դաժե սկի դաշնիկները չեն գա, որ ասենք ամառը իրանց ապրանքը պահեն։ Ցավալին գիտեք ո՞րն ա, որ մեր կառավարությունը ենթարկվում ա ուրիշին, բայց ինքը իրան չի կարողանում հստակացված առաջ տանել։ Ես այս րոպեին ոչ թե իմ մահի համար եմ վախենում, ոչ։ Կարող ա և գիշերը պատերազմը ելնի ու մեր երեխեքն են ափսոս, մեր սահմանի կանգնած երեխեքն են ափսոս։ Արցախին էլ էնքան երեխա զոհվեցին։ 16 թվականին, 20 թվից մինչև այսօր այդքան գերիներ ենք թողել, որ մեկին ա հետ բերել, որ մեկին ա հետ բերում, որ մեկի հետ բերելու ուղղությամբ ա աշխատում, ոչ մեկի։ Ու չեմ վախենում։ Կար ժամանակ, երբ որ ես Փաշինյանին մեծարում էի, ու ես իրան մեղավոր չէի համարում, բայց ես հիմա իրա մեղավորությունը այնքան շատ եմ տեսնում, որ բառերով, ապրածս կյանքով չեմ կարող նկարագրեմ։ Եթե պետք է Արցախը հանձներ Ադրբեջանին, ինչի թույլ տվեց, որ այսքան մեր երիտասարդները զոհվեին, մենք տես ինչքան սերունդ հետ ընկանք։ Ինչ էին արել այդ երեխաները իրան։ Ոչ մի վնաս չէին տվել, չէ՞։ Անմեղ երեխեքը դիրքերում ծառայում էին։ Արյան ծարավ էր։ Ես չեմ կարող նկարագրեմ իրա այդ այս քայլերը։ Ինչ նախկիններ։ Ես երբեք չեմ տեսել մի նման լրաբեր, մի հատ հանդիպման ժամանակ այդքան վատաբանում են թե Քոչարյանին, թե Սերժին։ Ես ոչ մի կողմնակիցը չեմ, բայց ես նայում եմ։ 43 տարեկան եմ, ոնց էլ լինի հիշողությունս չի դավաճանում ինձ։ Լավ ու վատ տարիների մեջով անցել եմ, պատերազմից պատերազմ անցել եմ։ Ես այնքան երեխա եմ եղել, որ Շահումյանի շրջանից գաղթվել ենք, սարերով եկել ենք Հայաստան։ Ու նույնը Արցախից դեպի էլի Հայաստան։ Բայց չեմ տեսել, որ Քոչարյանը կամ Սերժը Ալիևի հետ ծիծաղալով ոտերները հանեն մզկիթում աղոթեն, չգիտեմ ինչ։ Ես նման բան չեմ տեսել։ Ինչի ուրախացել ես, որ 5000-ից 6000 երիտասարդ տվել ես իրանց մատաղ։ Ես էդի ճիշտ չեմ համարում։ Այդ դրան էլ չեմ հավատում, որ խաղաղություն կա ու կլինի։ Ես երբեք չեմ հավատում։ Ու ես ամեն վայրկյան վտանգը գնալով ավելի շատ եմ մեծ տեսնում, քան խաղաղության ասած հասկացողությունը։ Ես լավ բան չեմ տեսնում։ Հետևում եմ, նայում եմ, լսում եմ լուրերին, անմիջապես ես էսի ավելնորդ ժամանակ շահել եմ տեսնում։ Ինչ ասեմ, տա Աստված, որ լավ լինի։ Ամենաշատը ես եմ ուզում, որ խաղաղություն լինի։ Ինչի որ խաղաղություն ա ասում, որ մի հայաստանցին ա հաստատ համոզված, որ Սյունիքով միջանցքը բացվի, Սյունիքը հանգիստ ապրելու է։ Սյունիքում օրը մի հատ երիտասարդ տղա երեխա ա կորելու։ Ամեն օր։ Ո՞վ ա կանգնելու մեջտեղին, ասի, էդի տես չի, էն նենց ա։ Ինչի որ Կարմիր խաչը արցախցիներին բերում էր, քիչ ա եղել, որ իրա ձեռից հայ երեխեքին տարել են ու չեն կարացել հետ բերեն։ Կարող ա հենե էն սարիցը հիմա իրիկունը ադրբեջանցին իջնի, մենք էլ 5 րոպեի վա բրդուճ ենք իրա համար։ Իրեք տուն մրխուզա ապրում, հինգը տուն Սոֆուլուում։ Էս մեր իմ հարևանս էլ լավ, թող էս ամիսը ստեղ լնի, դեկտեմբերի մինչև 10 լնի։ Գնալու ա, չէ՞, Սիսիան։ Իսկ ես սաղ ձմեռ, այսենց հագուստով քնում եմ, հելնում եմ։ Սարիցը որ լույսեր եմ տենում, զանգում եմ, մի հատ նայոմնիկ ունենք, զանգում եմ, Էգո, ինչ կա, է, ախի լույս, ասում ա, ոչինչ, արխային քնի, մեր տղեկն է։ Եթե մեր տղաներն էլ չեն, բայց ասում ա, արխային քնի, այ աղջի, շաշ չես, ըստե լավ ա։ Ես իմ փորձից եմ ասում, է, ես ուրիշի տեղը չեմ կարա խոսամ։ Պտի ապրես, որ զգաս ահ ու սարսափը որն ա։ Պտի ապրես, որ զգաս, բայց Նիկոլն ինչ ա տեսել, որ էլ հələ ահ ու սարսափը զգա։ Հերոսածին մայր Աննա Հակոբյանը, թե ինչի համար, չգիտեմ։ Ես էլ եմ հերոսածին մայր, ինը երեխա էլ ես ունեմ, բայց իմ ահ ու վախը իմ սրտիս մեջ ա։ 9 ամիս իմ երեխեն բլոկադայի մեջ մնաց, մինչև եկավ հասավ շրջափակումից էլ տուն, լեղից ջուր էր դառել։ Ու ցանկացած մայր ա այդ կարգավիճակում եղել ու կա։ Ինչի որ հիմա Հայաստանում երեխեքը եթում են ծառայության, որևէ մայր կա, որ հանգիստ գլուխը բարձին ա դնում։ Այդպես մայր չկա ու չի էլ լնի, որովհետև Ալիևը ինքը ինչ ուզում ա, ինչին սպասում ա, ունենում ա։ Այսօր ուզի Հայաստանը Իրանը լինի, վաղը Իրանն ա լինելու, բա հələ թող Հայաստանի կառավարությունը մտածի, որ այսօր Ադրբեջանը Իրանը կլինի, Իրանը կլինի, անջախ ասում են իշխանասարը ցուրտ սար ա, ինչերների տա պետքը։ Շուշին մռյալ քաղաք ա, ձեր ինչին էր պետքը։ Մեր կառավարությունը այդ հականիշ հոմանիշների հասկացողության մեջ են։ Այ որ մի հատ երեխա ունենար շրջափակման մեջ, մի բարեկամ ունենար շրջափակման մեջ, իսկ թվում ա տենց արտահայտություն չէր անի։ Այ որ մի հատ հարազատ ունենա տեղ գյուղում, Շուռնուխում ապրող թուրքի դեմ դիմաց, այդ նման արտահայտություն չեն անի։ Որ երեխա ունենան ծառայության մեջ, նման բան չեն ասի։ Եղբորս երեխեն 9 տարեկան ա, դպրոց ա հետում, ռուսերեն հարց են տալի պապա, երեխեն չի պատասխանում։ Դասարանից դուրս ա գալիս, զանգում են ծնողին, կանչում են, հարսս եթում ա, դասատուն բողոքում ա, որ երեխուն հարցրել եմ պապա, դե հայերեն բացատրի տենամ պապան ինչ ա, երեխեն եկել ա մորն ասում ա, մամ, ինչ ես գնացել դպրոց։ Ես պապա ունեմ, որ պատասխանեմ ինչ ա նշանակում պապան։ Թող էդքան Նիկոլին հարցնեն, էլ ինչ ասես, ու նման հարցեր շատ-շատ կան։ Ասում ես, ոնց կարաս դու թուրքի հետ, դու իմանաս քո երեխուն մորթել ա ու դու իրա հետ ապրես։ Դու իմանաս քո աղբորը սպանել ա, մաշկել ա գառան նման, Դու իրա հետ ապրես, չես կարա ապրես։ Կյանքում երբեք։ Այս սենց հայաթափելու է Հայաստանը տա ադրբեջանցիներին։ Մեր կառավարությունը ենթարկվում է, նրա բռունցքը երկաթի որ տեսնում ես, խի չպետք է էնի խոսա, այնի ինչ ուզում է, ինչի մասին երազում է, ունենում է, որովհետև գիտի, որ հայը երբեք իրա հետը չի ապրելու, Արեմեջան Ադրբեջանն է։ Դե թող Հայաստանն ասի, Արեմեջան Ադրբեջանը Հայաստանն է։ Դե տեսնամ կարա, չի կարա։ Մենք այդքան ուժեղ չենք, որ մենք պայքար տանենք։ Ինչքան էլ ուժեղ ունենանք, մեր կառավարությունը շատ թույլ է։ Շատ։ Եղել է, ասել եմ, օրինակ, ասում եք դավաճան, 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 քառօրյա պատերազմը մեզի ականատես, այն ժամանակ էլ խոմ Նիկոլ չի եղել։ Բայց հիմիկվա իրա էս արարքները ես էլ չեմ կարող նկարագրեմ։ Քառօրյայի մեջով էլ ենք անցել, բայց մենք սենց չենք եղել։ Քառօրյայի մեջով ես չեմ մտածել, որ պետք է իմ տունս թողեմ, թեկուզ մի ժամով մինչև Գորիս հասնեմ։ Կարկուտի պես թափում էր երկինքից գիշեր ցերեկ։ Այսպես նստում էի, ասում էի, Տեր Աստված, գոնե երեխեքիս կարամ հանեմ գյուղից։ Այդ կարգի ապրել եմ։ Բայց էլի չեմ ուզել Արցախից դուրս գամ, մեզի զոռով են հանել մեր տներից։ Կամավորներն են մեզ հանել, երեխեքին հանեցին։ Մեզ որ ասեցին ընդամենը մենակ թղթերը վերցրեք, մեկ էլ քիչ անհրաժեշտ իրեր։ Ինձ որ ասել են Երևան ենք ձեզ տանում, ասել եմ ոչ։ Մեզ Շաքի պոստում կիջացնեք, դուք ձեր մեքենաներով ուր ուզում եք կերթաք, բայց ապրեն, մալաջեց իրանց։ Իրանք վիրավոր մեզ բերել են գյուղ ու իրանք գնացել են, բայց էլի չեմ կարա ասեմ ու չեմ էլ պատրաստվում ու չեմ էլ տեղավորվում, որ օրերից մի օր կարող է ինչ որ մարդ լինի, որ իրանց երեխեքի մոռանան, ուրանան, ադրբեջանցու հետ ապրեն, առուծախս անեն, առաջվա պես ապրեն։ Նման բան չի կարա լինի։